Վերջերս լուրերով տեսանք, որ վարչապետը որոշեց իր հեծանիվով գնա աշխատանքի եւ խցանման մեջ մնաց։ Հետո լուրերով տեսանք, որ վարչապետը զարմացել է, որ խցանում կա։ Ասում է, չեմ հասկանում։ Խցանում կա, խցանում կա, չեմ հասկանում, ո՞նց է խցանում առաջանում։ Այդպես մի բան ասեց։ Ու այսօր քաղաքապետարան նախագիծ է բերել, որ 74 հոգի աշխատանքի ընդունեն, ամսական 41 միլիոն դրամ տան, հեռուստացույցով էկրանով նայեն, տեսնեն ոնց է խցանում առաջանում։ Այսպես նստեն նայեն։ Մոտավորապես 7 հատ այդ աշխատակիցներից 1.5 միլիոն դրամ աշխատավարձ են ստանալու ամիսը։ Գիտեք, ժողովուրդ, 200 տարի առաջ, երբ մարդկությունը առաջին անգամ զուգարանի թուղթը ստեղծեց, մի մասսա ժողովուրդ կային, որ ասեցին, դա մեզ պետք չի, մեր պապերը զուգարանի թուղթ չեն օգտագործել։ Մեզ ինչի է պետք։ Հիմա ՔՊ-ի կառավարումը ճանապարհներն նույն տրամաբանությունով է առաջ գնում։ Բոլոր երթևեկության կեղտը արվում է ճանապարհի մեջը, խցանումներ է ստեղծում, հետո ասում եմ, ոնց է խցանում ստեղծում։ Ես արդեն իմ ձայնը ծանոթ է վթարների պահով։ Վերջերս օրենք անցկացրեցիք, որ վթարի առավելագույն շեմը 400,000 դրամի վնաս կարող է լինի, եւ պիտի երկու հոգի, որ վթարի մեջ են ընկնում, պիտի իրար հետ համաձայնվեն, որ կարողանան ավտոն քաշեն, ճանապարհ ազատեն։ Հիմա դուք ասում եք, երկու հոգի նստեք, կռվեք, տեսեք ով է մեղավոր, մեկ էլ մի հատ բամփուր, որ կարող է 500,000 դրամ արժի կամ 600,000 նոր մեքենայի, ասում եք, չէ, դա չի արժի, դուք մինչև 400,000 դրամ կարող եք որոշում կայացրեք։ Սա այս ՔՊ-ի մտածելակերպի ունակությունն է։ Մտածեք, ամեն օր հղի կանայք, երեխեքը դպրոցներ են գնում, ծնողներ աշխատանքի են գնում, պիտի կանեն փոքր վթարների, ցանկացած վթար, փոքր չէ, մեծ վթար, որ վնասված չկա, մարդ չի մեռել, որոնք քաղաքակիրթ երկրներով կողք են քաշում, այստեղ պիտի ժողովուրդը կանեն նայեն, պիտի սպասեն ոստիկանը գա, ոստիկանը գա, պիտի գա մետրը հանի, այսպես պիտի չափի, այսպես պիտի չափի, սա քաղաքը պիտի նստի կանգնի նայի, ինչքան հետ մնացեք, այ ժողովուրդ, այդ ամերիկացիք, որ եկան վերապատրաստեն այս Հայաստանի ոստիկանները, մինչ օրս ծաղրում են ձեզ, ասում են 1000 անգամ իրանց ասենք, վթարների համար ճանապարհ ազատեք, ինչ եք անում մեջտեղը, չեն հասկանում, չեն հասկանում, ու ինչու ժողովուրդ, արդյոք կարող է իրականում այսքան անհասկացող են, թե ձեզ երկրորդ դասի քաղաքացու տեղ են դրել, այսինքն իրանք կարող են գնան Եվրոպաներ, ԱՄՆ-ներ, Դուբայներ, ֆռռան, տեսնեն երթևեկությունը ոնց է աշխատում, վթարից հետո երբ որ մեքենաս վարձում տպած գնալ ասում են, մեքենա վթարվում է, քաշում ես կողմ, հետո ինչ ուզում ես արա, ոստիկան, ապա կանչ, ինչ ուզում ես արա, բայց ճանապարհ ազատում եք։ Բայց ստեղ ասում են, չէ, ժողովուրդ, դուք երկրորդ դասի մարդիկ եք, չենք վստահում ձեզի։ Ճանապարհը սպասենք մինչև ապան գա, ոստիկանը գա, ոստիկանին էլ նվաստացրեն, ասեն դզող փչող, ոստիկանը պիտի գա տեղ նայի, տես ինչքան վնաս է ստացվել մեքենան։ Այդպիսի բան աշխարհում գոյություն չունի։ Դուք այդ օրենքը չի աշխատում, ասեցի նոր ասեցի, շեմ եք դրել, 400,000 դրամի շեմ եք դրել, եւ պիտի երկու հոգի համաձայնվի, ոնց եք ասում ժողովրդին դատարան ստեղծեք ճանապարհի մեջտեղը։ Դուք պրիմիտիվ աշխարհի օրենքները չեք հասկանում։ Հիմա ուզում եք բերեք ամսական 41 միլիոն դրամ տաք, նայեն տեսնեն ոնց է խցանում, ոնց է մետրով չափում, ոնց է ժողովուրդը անօգնական վիճակում մնում։ Ստեղ նստած է նախկին արտակարգ իրավիճակների նախարարը։ Մի անգամ իր մտքով անցել է, որ այդ կառավարության նիստերին ասի, մի վայրկյան, այսքան հրշեջի ավտոներ, այսքան մեքենաներ, շտապ օգնության կանգնած մնաց վթարների պատճառով առաջ չեն կարող գալ։ Մի անգամ այդ հարցը բարձրացրեք, պարոն Պամպուչյան, դուք նախարար եք աշխատել։ Կարող եք ազգային ժողովի աշխատակիցներ դեռ կարծում ես Field Group-ի ենթականերն են, ենթակա եք դուք Field Group-ի, ապա ինքնությունների ենթականներ եք, որ իրանց եք պաշտպանում։